Այսօր կանենք unboxing, իսկ ինչի՞։ Վարսահարդարիչի, քանի որ Faberlic ֆիրման ունի հետաքրքիր նորություն վարսահարդարիչ, բնականաբար ես դա չէի կարող ձեռք չբերել։ Ահա, տեսեք այս հրաշքին, այս ուղղակի ցնցող նորությանը 910670 արտիկուլով, նայեք ինչ հրաշք է։ Ես հետո վիդեո եմ տեղադրելու, որպեսզի դուք իր էֆեկտիվությունը տեսեք։ Վարսահարդարիչը կօգնի արագ չորացնել մազերը և ստեղծել սրահային մակարդակի սանրվածք, բարձր հզորություն, չորացնող, ուրեմն նուրբ ռեժիմների, մագնիսական կոնցենտրատոր գլխադիրը և հարմարավետ էկրան, այն ամենը, ինչ որ պետք է հենց պրոֆեսիոնալ արդյունք ստեղծելու համար, ընդամենը մի քանի րոպեում։ Ուրեմն հանգիստ և երկարատև անխոզանակ շարժիչն ապահովում է ավելի կայուն օդի հոսք, աշխատանքային ցիկլի ռեժիմը հաղորդում, հարդարումը դարձնում է ավելի նուրբ, առանց արագության նկատելի կորստի, ջերմաստիճանը հերթագայվում է, ապահովելով ուրեմն պուլսային տաքացում և նվազեցնում երկար հենց չորացման ժամանակ մազերի գերտաքացման վտանգը, հարմար է նույնիսկ բարակ, գունաբացված կամ վնասված մազերի համար։ Ահա, իոնացված ֆունկցիան օգնում է հեռացնել ստատիկ էլեկտրականությունը, մազերը դարձնում են ավելի հարթ և հեռացնում, հեշտացնում է սանրումը, մագնիսական կոնցենտրատ գլխադիրը թույլ է տալիս փոխել օդի հոսքի ուղղությունը, հարմարավետ էկրանն օգնում է վերահսկել ջերմաստիճանը և չորացնել ռեժիմը։ Հզորությունը 1600 վատ, օդի հոսքի արագությունը մինչև 22 մետր վայրկյանում, չափսը 9,5-ը, 7,5, 25 սանտի։ Ահա, իսկ հիմա սկսում ենք մեր unboxing-ը։ Իմ սիրելի պահն է, երբ որ նոր հետաքրքիր այսպիսի ապրանքատեսականի եմ ձեռք բերում և սիրով ուզում եմ ձեզ հետ կիսվեմ։ Ահա։ Ահա։ Եկեք բացենք միասին։ Նայեք։ Առաջինը իր այս ուղեցույցն է և այս հրաշքին, ես ուղղակի չէի կարող ձեռք չբերել իր գույնը, իր էլեգանտությունը, իր հզորությունը մանավանդ։ Ահա, նայեք, այստեղ սա է, այս վարսահարդարիչը, ահա, շատ հետաքրքիր մետալիկ, այսպես արծաթագույն երանգ ունի, ահա, և այսպես, ահա, նայեք գեղեցկություն, ուղղակի, ուղղակի, և նշեմ, որ սա, այս հատվածը մագնիսական է, կպավ, այստեղ նայեք, ահա, այս է, ահա, եկեք միացնեմ և տեսնենք։ Ես հավելյալ իր օգտագործման եղանակով հիմա այստեղ վիդեո կտեղադրեմ, դուք վիդեոն նայեք, տեսեք ինչպես է այն օգտագործվում, ինչպիսին է այն, և շարունակենք։ Հիմա հեսա փորձարկում անենք միասին։ Նախ ուզում եմ ձեզ առաջինը ցուցադրել, սա մագնիսով է, շատ հետաքրքիր է, առանց իրեն էլ եմ։ Վաու, սկսել է։ Շատ էսթետիկ է տեսքը, նայեք, այսպես անջատված է լարը, բավականին երկար է, ահա, ուրեմն այստեղ ջերմաստիճան է նշվում, առաջինի և երկրորդի տակ կարող ենք միացնել, ահա, հիմա ես փորձարկեմ, հետաքրքիր, այսպես մոխրագույն երանգ ունի շատ, ահա, և շարունակենք, չենք մոռանում ջերմապաշտպանը օգտագործել, ահա, ձայնը այսպիսին է, ես իրեն կարող եմ այսպես էլ օգտագործել, ահա, այսպես ավելի արագ կչորացնի, այստեղ ջերմաստիճանը փոխվում է, նայեք, ցածր է, 25, 22, 72 ակ և 95, ահա, շարունակեմ, չորացնեմ, հրաշալի է ուղղակի, տաքությունը շատ լավն է, մազերը չի վառում։ Ուղղակի սպասեք արդյունքին, նայեք, ընդամենը և 6-7 րոպե այս հրաշալի ֆենը չի պատկերացնում, որ ինքը այսպիսի արդյունք կարող է իմ երկար հաստ մազերը ավելի արագ արդուկ է, չորացրեց, քան իմ նախկինը։ Նախկին էլի ֆենը, որ Faberlic-ից էի ձեռք բերել, շատ հզոր է, շատ ուժեղ, բայց սա ուղղակի որ ասում եմ, բոմբը չկա, ձեռք բերեք հաստատ, լուրջ եմ ասում, շատ լավն է։ ինչ շատ ա դուր եկել, չեք փոշմանի։ Ահա, այսքան էլ այս հրաշալի ֆենի մասին։ Արցունքը արդեն տեսակ ինչքան արագ իմ այս երկար մազերը էսպես չորացրեց։ Շատ մանրակրկիտ օդը փչելով արագ չորացրեց։ Շատ հավանեցի այս իմ նորությանը։ Ահա, դուք տեսաք այդ հետաքրքիր վիդեոն, որտեղ որ ես ցուցադրում եի, թե ինչպես եմ օգտագործում այս հրաշքին, ահա, այս էլեգանտությանը, իսկ ես սիրով այն կօգտագործեմ, ձեզ ներկայացնելով, պատմելով, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում գտնեք ձեզ համար հետաքրքիր յուրօրինակ վիդեոներ, հավանեք, տարածեք և բնականաբար ձեր հետաքրքիր և գեղեցիկ մեկնաբանություններին կսպասեմ։ Առայժմ։